Գերմանական ակցիա Նոր տանը։ Գերմանական պաստառների ողջ տեսականին ձեռք բեր 40% անհավանական զեղչով։ Գերմանական լվացվող ու շնչող պաստառներ խոհանոցի, հյուրասենյակի ու ննջասենյակների համար։ Ձեր տան գերմանական պաստառների ողջ տեսականին Նոր տանը 40% զեղչով։ Շտապեք, առաջարկը սահմանափակ է։ Ի դեպ, Նոր տանը հնարավոր է գտնել պաստառներ ապարիկ ամսական սկսած 93 դրամից։ Վերանորոգումը շահավետ է Նոր տանը։